Սևանավանք վանական համալիրը գտնվում է Սևանի թերակղզում, հիմնադրել է Գրիգոր Լուսավորիչը 305 թվականին, իսկ երկու եկեղեցիները 874 թվականին։ Սևանավանքը հայտնի է նաև Մարիամաշեն անունով, այսինքն Մարիամի կողմից կառուցված։ Եկեղեցիներից մեկի վրա հայտնաբերված արձանագրությունը վկայում է, որ Սևանավանքը հիմնադրվել է Մարիամ իշխանուհու կողմից 874 թվականին։ Ավանդության համաձայն Մաշտոց Եղվարդեցի վանականը, ով Սևանավանքում 10 տարի ապրել էր որպես ճգնավոր, երազ է տեսնում, որտեղ 12 առաքյալները գալիս են նրա մոտ եւ կարգադրում իրենց անունով եկեղեցիներ կառուցել։ Մաշտոցն իր երազը պատմում է Մարիամին, ով խոստացել էր 30 եկեղեցի կառուցել ի պատիվ իր ամուսնու, Սյունյաց Վասակ իշխանին։ Իշխանուհին տպավորվում է վանականի պատմությամբ եւ նախաձեռնում է Համալիրի Սուրբ Առաքելոց, Սուրբ Կարապետ եւ Սուրբ Աստվածածին եկեղեցիների կառուցումը։ Վանքի հեղինակությունը այնքան մեծ էր, որ ժողովուրդը համարել է, որ 3 անգամ Սևան ուխտի գնալը հավասար է 1 անգամ Երուսաղեմ լինելուն։ Սակավաթիվ մարդիկ էին կարողանում վանք հասնել, քանի որ բոլոր կողմերից շրջապատված էր ալեծուփ կապույտ ջրերով։ Սևանավանքը ունեցել է 4 եկեղեցի, 1 գավիթ եւ օժանդակ շինություններ։ Սուրբ Առաքելոց եւ Սուրբ Աստվածածին եկեղեցիներին կից գոյություն ուներ մատենադարան։ Առաքելոց եկեղեցու հյուսիսային պատի տակ է գտնվում խաչելիության տեսարանով ամենափրկիչ խաչքարը։ Առկա արձանագրության համաձայն այն կերտել է Տրթատը 1653 թվականին՝ ի բարեխոսություն Հայրապետի եւ Ռեբեկայի։ Խաչքարի վրա տեղադրված են 9 տեսարաններ՝ խաչելիությունը, դժոխքի ավերումը, Քրիստոսի երկրորդ գալուստը, ամենակալը Չորեքբերյան աթոռին, մեղքի կշիռը, դատաստանին սպասվող մեղավորներն ու արդարները, Աստվածածինը մանկան հետ, Եզն ու Էշը որպես ցուցում ծննդի։ Խաչարձանի կենտրոնում խաչելիությունն է։ Քրիստոսը խաչված է ծաղկուն խաչի վրա։ Խաչի երկու կողմերում կանգնած են Մարիամ Աստվածածինը եւ Հովհաննես Ավետարանիչը։ Խաչելիության տակ խաչքարային քանդակում դժոխքի ավերման տեսարանն է։ Քրիստոսի ոտքերի տակ դժոխքի դռներն են։ Աջով բռնել է Ադամի ձեռքը, որն էլ իր հերթին բռնել է Եվայի ձեռքը։ Ձախ ձեռքի խաչ գավազանով խոցում է օձամարմին գալարուն վիշապներից մեկին, իսկ աջով մյուսի վիշապի բերանից դուրս է հանում իրար ձեռք բռնած Ադամին եւ Եվային։ Հորինվածքի վերին աջ անկյունում պատկերված ծառը, որը խորհրդանշում է դրախտը, ծանրաբեռնված է խաղողի ողկույզներով, ոչ կանոնիկ մի պատկեր, որը սակայն լիովին համապատասխանում է իդեալական կենսատարածքի որպես խաղողի այգու մասին հայ միջնադարյան պատկերացումներին։ Քիվից ներքև ձախ կողմում կրկին Հիսուսն է ամենակալ տիպի պատկերավորմամբ, աջ ձեռքը բարձրացրել է վեր օրհնելու համար, իսկ ձախը տարել կրծքին։ Այս տեսարանում Քրիստոսը շրջապատված է կենդանակերպի 4 կենդանիներով՝ Մատթեոս մարդ, Մարկոս առյուծ, Ղուկաս ցուլ, Հովհաննես արծիվ։ Մատթեոսը նույնացվում է մարդու հետ, որովհետև նրա ավետարանը սկսվում է Քրիստոսի մարդեղության պատմությունով։ Մարկոսը նույնացվում է առյուծի խորհրդանշով, որովհետև իր ավետարանը սկզբում առյուծի նման քաջաբար հայտարարում է, որ Հիսուսը Աստծո որդին է։ Ղուկասը նույնացվում է եզի հետ, որ զոհի խորհրդանիշն է, այն պատճառով, որ նրա ավետարանը սկսվում է Զաքարիայի տաճարում զոհի պատրաստության պաշտամունքի նկարագրությամբ։ Հովհաննեսը ներկայացվում է արծվի խորհրդանշով, որովհետև նա իր ավետարանի սկզբում ծավառնում է վեր, հայտարարելով Քրիստոսի աստվածությունը։ Այս պատկերաքանդակից ներքև Մարիամն է գրկում առած մանուկ Հիսուսին, ապա պատկերված է երկու կենդանի՝ Էշ ու Ես, որով Տրթատը ցանկացել է պատկերել Հիսուսի ծննդյան տեսարանը։ Կենդանիներից էլ ցած պատկերված են 3 թագազարդ ֆիգուրներ, կանգնած իրար կողքի, ձեռքերն աղոթավարի ձևով ափով դեպի ներս։ Նույնացվում է մոգերի հետ, բայց դրանք արդարների դասն է, վերջին դատաստանի տեսարանի հետ կապված, իբրև խաչարձանի ձախ կողմի պատկերագրության մաս։ Հակադիր կողմում վերից վար վերջին դատաստանն է պատկերված։ Ամենից բարձր Հիսուսի գլուխն է, աջից եւ ձախից Արեգակն ու Լուսինը, իսկ սրանց տակ 4 հրեշտակներ, փողերը, բերանները։ Այս պատկերաքանդակից ներքև պատկերված է մեղքի եւ արդարության շերքը։ Սատանաներից մեկը բարձրացնում է մեկի թաթը, իսկ մյուսով թաթով ցած քաշում, որ մեղքն ավելի ծանրանա, իսկ ներքևում մեղավորների դասն է 3 ֆիգուրներով։